The day of fairs we can call May 16. Մայիսի 16-ին Բորսայում ամեն ինչ փոխվեց։ Նազդակ OMX Armenia-ի տնօրեն Կոնստանտին Սարոյանը դարձավ նաև Եվրասիական ֆոնդային բորսաների միության քարտուղար։ 22 տարի Ստամբուլում աշխատելուց հետո միության գլխամասը այս տարի տեղափոխվեց Երևան, եւ առաջին անգամ Եվրասիական ֆոնդային բորսաների միության վեհաժողովը անցկացվում է Երևանում։ Ֆոնդային բորսաների դերը միայն առևտրի կազմակերպումը չէ, դրանք ցանկացած տնտեսության մեջ մեծ կարևորություն ունեն, մասնավորապես կապիտալի ձևավորման հարցում։ Ֆոնդային բորսաները ձեռնարկություններին օգնում են փող գտնել, մշակել կառավարման ճիշտ ռազմավարություն։ Եվրասիական ֆոնդային բորսաների միության 12 համահիմնադիրներից մեկը 95 թվականին դարձավ Երևանի ֆոնդային բորսան։ Կառույցը աջակցում է Եվրասիական տարածաշրջանի միջերկրածովյան գոտու կապիտալի շուկաների զարգացմանը։ Այս պահին միության անդամակցում են 20-ից ավելի երկրների բորսաները։ Երևանում են բոլոր 20 երկրների 23 կազմակերպությունների ներկայացուցիչները։ Կապիտալի շուկայի զարգացումը մեր ներքին օրակարգն է։ Եվ մի հատ լավ հարց տվեցիք, բոլորը սպասում են, չպիտի սպասեն, պիտի գործեն, պիտի խնայեն բոլորը, պիտի ներդրումներ իրականացնեն, ընկերությունները պիտի թափանցիկ դառնան, թողարկումներ իրականացնեն, ժողովրդը պիտի խնայի իր կենսաթոշակի համար, իր առողջության համար, այդ խնայողությունները պիտի ներդրվեն այդ ակտիվներում։ Երորիա վեհաժողովի ընթացքում մշակվում է նոր ռազմավարություն, միասնական մարքեթինգային քաղաքականություն։ Այդ ամենը հնարավորություն կտա բարձրացնել անդամ երկրների շուկաների տեսանելիության մակարդակը եւ ավելի ընդունելի դառնալ նաեւ օտարերկրյա ներդրողների համար։ Լիլիթ Ասանյան, Գոր Ստեփանյան, ժամը 13:00-ին։